Վերջին երկու օրերի ընթացքում համացանցի թիվ 1 քննարկման գլխավոր թեման դարձավ դերասանուհի Մարի Պետրոսյանի ամուսնալուծությունը, ամուսնու կողմից բռնության ենթարկվելն ու այս պահին իրեն ավելի լավ ու երջանիկ զգալու թեման։ Համացանցային այս աղմուկը բարձրացավ, երբ Մարին տևական դադարից հետո սոցիալական հարթակներում հրապարակում արեց՝ ցույց տալով իր կապտուկներով ողողված մարմինը, ապա նշեց, որ այժմ իրեն ամուսնալուծված երեք երեխաների հետ երջանիկ մայրիկ է զգում։ Դերասանուհին երեկ նոր գրառումով է կիսվել ու նշել հետևյալը. «Երբ կյանքը փորձեր է տալիս, ես դարձնում եմ դրանք իմ ուժը», նշել էր Մարին ու իհարկե նոր հոլովակով ցույց տվել, որ ինքը կրկին փայլում է և շատ գեղեցիկ տեսք ունի։ Հավելենք, որ ամուսնության առաջին տարիների ընթացքում, երբ Մարի Պետրոսյանի առաջնեկը նոր էր լույս աշխարհ եկել 2019 թվականին, Մարին նշել էր, որ շատ երջանիկ ընտանիքում է ապրում։ «Այս տարվա ամենամեծ ձեռքբերումը բալիկս ու ամուսինս են, իմ ընտանիքն ու երջանկությունս։ Կորուստներից չեմ ուզում խոսել, որովհետև եղել են մարդիկ, որոնք հիմա իմ կյանքում չկան ու արդեն անկարևոր են դարձել։ Ես ունեմ այնպիսի ձեռքբերումներ, որոնք ավելի կարևոր են, քան այն, ինչ կորցրել եմ»։ Ահա այսպես էր արտահայտվել ամուսնու մասին Մարին տարիներ առաջ։ Դերասանուհի Մարի Պետրոսյանն իր սոցիալական հարթակներում արձագանքել է Star News-ի հրապարակմանն ու գրել հետևյալը. «Ոստիկանության ժամանակին և ճիշտ գործողությունների շնորհիվ ամեն ինչ արագ կարգավորվեց։ Հանցագործությունը կատարած անձը հիմա կրում է օրենքով նախատեսված պատիժը։ Բոլոր գործընթացները կատարվել են օրենքի համաձայն և ոստիկանության, դատախազության և դատարանի արագ արձագանքի շնորհիվ։ Ես այսօր առողջ եմ ու իմ երեխաների հետ, ապահով ու խաղաղ միջավայրում», նշել էր Մարին։ Իսկ մենք նշենք, որ դերասանուհի Մարի Պետրոսյանի ամուսինը կալանավորվել է, հարուցվել է հանրային քրեական հետապնդում, ֆիզիկական ու հոգեկան ներգործություն կատարելու կասկածանքով, հայտնում են Քննչական կոմիտեից։ Հարցազրույցներից մեկի ընթացքում Մարի Պետրոսյանը նաև խոսել էր Ազիզյաններում իր կատարած կերպարի և դերակատարման մասին։ «Երբ իմ կերպարի համար հայտարարվել էր քասթինգ, իմ գնալը շատ պատահական ստացվեց։ Քասթինգի մասին վերջին օրն եմ իմացել։ Միայն գիտեի, որ կերպարիս անունը Մարի է, ինչը ինձ ուրախացրել էր։ Առաջին փորձից հետո կրկին հրավիրեցին, բայց ես չգիտեի՝ ինչ նախագիծ է ինձ սպասվում և ում հետ եմ խաղալու։ Մի քանի օր անց իմացա, որ խաղալու էի Հայկ Մարությանի հետ, իսկ երբ իմ դասախոսից՝ Աբել Աբելյանից զանգ ստացա, իմացա, որ անցել եմ։ Չեմ կարող նկարագրել ուրախությանս չափը։ Երբ, օրինակ, դիտում եմ սիթքոմը, մոռանում եմ, որ ես եմ խաղում։ Ինձ դուր է գալիս մեր սիթքոմը, երբ անջատում եմ և նորից եմ նայում, սկսում եմ զայրանալ, քանի որ կան բաներ, որոնք ես կարող էի այլ ձևով անել։ Շատ քննադատ եմ և հաճախ զայրանում եմ ինքս ինձ վրա։ Ինձ շատ հետաքրքիր է սիթքոմի զարգացումները, սիրում եմ նաև հետևել իմ մյուս ընկերների խաղին։ Ես տեսակով հանգիստ և ուրախ մարդ եմ։ Սիրում եմ մենակ մնալ կամ ընկերներիս հետ ժամանակ անցկացնել։ Ասեմ, որ նաև փոփոխական եմ, ի դեպ, արդեն հոգնել եմ ինձանից, թե որքան փոփոխական կարող եմ լինել։ Երբ, օրինակ, ոգեշնչվում եմ, սկսում եմ պարել։ Հիմա պատրաստվում եմ կավագործության և նկարչության գնալ։ Երբ հոգնած ու հանգիստ եմ, սիրում եմ բնության գրկում ժամանակս անցկացնել», անկեղծացել էր դերասանուհին։ Մեզ մնում է հավելել, որ «Ազիզյանները» սիթքոմից հայտնի Մարին, նույն ինքը Մարի Պետրոսյանը, որի հերոսուհին աչքի էր ընկնում թրենդամոլությամբ ու բրենդների հանդեպ թուլությամբ, իրականում բացարձակ չի հետևում թրենդներին, կարևորելով անհատական ոճի ձևավորումն ու հարմարավետությունը։ Դերասանուհին դեռ տարիներ առաջ, երբ առաջնեկը 1 տարեկան էր, մասնակցել է հարցազրույցի ու անկեղծ պատասխանել լրագրողների հարցերին, բացահայտել իր թուլությունները, ֆոբիաներն ու, ինչ խոսք, այն ամենն, ինչ նա սիրում է։ Թե ինչպես է օրը սկսում, Մարին պատասխանել է. «Երեխայիս լացի ձայնով։ Նա է ինձ արթնացնում և միևնույն ժամանակ ժպտում եմ նրան ու փորձում օրս ուրախ սկսել, որ այդպես էլ շարունակվի»։ Սնունդ կամ ըմպելիք, առանց որի չես պատկերացնում օրդ։ Շոկոլադ և ջուր։ Առանց դրանց չեմ կարող օրս լիարժեք անցկացնել, նշել էր դերասանուհին։ Կերակուր, որը տանել չեք կարողանում։ Ցանկացած տեսակի ֆաստ ֆուդ, նման ուտեստներ չեմ կարողանում ուտել։ Հասակ և քաշ կարող եք նշել։ Հասակս 163 սանտիմետր է, քաշս այս պահին 47 կիլոգրամ է։ Երբ մի բանով հիանում ես, ի՞նչ բառ ես օգտագործում։ առաջին արտահայտությունը, որ անում եմ՝ «Վայ, լսի», հետո շարունակում եմ՝ «Շատ սիրուն ա, նայած ինչ եմ տեսնում», ծիծաղով նշել էր նա։ Երբ բարկանում ես, ո՞ր բառն ես ամենից հաճախ օգտագործում։ Չեմ ասի այն բառը, որն օգտագործում եմ ամենաբարկացած ժամանակ, բայց հաճախ օգտագործում եմ ապուշ կամ նմանատիպ մի բառ։ Ինչպե՞ս ես փաղաքշաբար դիմում տղայիդ։ Իրականում շատ մեղմ չեմ արտահայտվում, ավելի շատ ներս եմ գցում զգացմունքներս։ Տղայիս դիմում եմ բալես կամ մոնթես։ Իսկ ի՞նչ ֆոբիաներ ունես։ Ունեմ կլաուստրաֆոբիա։ Շատ եմ վախենում փակ տարածքներից, ինձ թվում է շնչահեղձ կլինեմ։ Նաև սարսափում եմ թիթեռներից։ Թրենդներից ո՞րը տանել չես կարողանում։ Ճիշտն ասած, թրենդամոլ չեմ ու ավելին, այն, ինչ թրենդի մեջ է, ինչը բոլորը համատարած կիրառում են, երբ աչք է ծակում, արդեն չեմ սիրում դա։ Ես ավելի հասարակ բաներ եմ սիրում, բայց ամենից շատ տանել չեմ կարողանում վարդագույն բմբուլներով ու նմանատիպ միտումներով հագուստ։ Որպես մայրիկ, ուժեղ ու թույլ կողմերը ձեր կնշե՞ք։ Ես ինձ ուժեղ մայրիկ եմ համարում ու կարծում եմ, մայրիկները առհասարակ ուժեղ մարդիկ են։ Երեխայիս համար իմ ուժերը միշտ տեղում են լինում, միայն մեկ թույլ կողմ ունեմ, երբ քունս տանում է, չեմ կարողանում դիմանալ, ծիծաղով նշել էր Մարին։ Ֆիլմ, որը միշտ կարող ես դիտել։ Այս հարցին դերասանուհին հետևյալ կերպ էր պատասխանել. Լեոնարդո Դի Կապրիոյի մասնակցությամբ բոլոր ֆիլմերը կարող եմ անդադար նայել, միայն իր մասնակցության ֆիլմերն եմ այդպես հետաքրքրությամբ մեկ անգամից ավել դիտում։ Ո՞ր տարիքի հետ են կապված հուշերիդ մեծ մասը։ Ցանկացած տարիքի հետ կապված էլ ունեմ հուշեր, բայց ամենից լավ հիշում եմ 18-ից սկսած բոլոր հիշարժան իրողությունները։ Օր, որը կցանկանայիր ջնջել կյանքիցդ։ Իհարկե, տխուր օրեր շատ են եղել, բայց չկա նման մի օր, որը կցանկանայի ջնջել իմ կյանքից։ Առաջին անգամ ե՞րբ ես սիրահարվել։ Շատ փոքր տարիքում, երբ նոր էի դպրոց հաճախում։ Եղել է անկեղծ մանկական սիրահարվածություն, բայց իրական սերն ապրել եմ 20 տարեկանում։ Գույն, որը լավագույն բնորոշումն է քեզ։ Սպիտակն եմ ամենից շատ սիրում ու կարծում եմ, հենց դա է իմ գույնը։ Սիրում եմ դրա պարզությունը և մաքրությունը։ Վերջին անգամ ե՞րբ ես ձեռագիր նամակ գրել և ո՞ւմ։ Չեմ գրել ձեռագիր նամակ, միգուցե անհավատալի է, բայց չեմ գրել։ Վերջին անգամ ո՞ւմ վրա ես բարկացել և ինչու։ Իմ ամենացավոտ թեման է։ Բարկացել եմ տղայիս՝ Մոնթեի վրա, որովհետև շատ չարաճճի երեխա է։ Տան պարագաներն է կոտրում, երբեմն իրեն է վնասում։ Իհարկե, երեխա է, չի հասկանում, բայց եթե մեղմ լինեմ, այդպես էլ կշարունակի, դրա համար երբեմն թեթև բարկանում եմ։ Վերջին անգամ ե՞րբ ես ուրախությունից արտասվել և ինչ առիթով։ Հետաքրքիր է, բայց տխուր պահերին այդքան չեմ արտասվում, որքան ուրախալի պահերին։ Մի քանի ամիս առաջ, երբ քրոջս առաջնեկը ծնվեց, երջանկությունից մի քանի օր արտասվում էի։ Դա է վերջերս պատահած ամենահիշարժան ու հուզական պահը ինձ համար։ Ահա այսպիսին էր լրագրողի մյուս հարցը։ Ամենազավեշտալի բամբասանքը, որը երբևէ քո մասին լսել ես։ Բամբասանքը միշտ բացասական երանգի է լինում, բայց այս մեկը նույնիսկ ծիծաղելի էր ինձ համար։ Լսել եմ, որ ոմանք ասում էին, թե ես անչափահաս եմ, բայց բալիկ եմ ունեցել։ Ինձ համար շատ զարմանալի էր, քանի որ չեմ կարծում տարիքիցս այդքան փոքր եմ երևում։ Բացի այդ, ի՞նչ կարիք կա առանց ճշմարտությունն իմանալու նման բաներ ասել։ Ամենաչսիրածդ հարցը, որ տալիս են։ Անձնականիս հետ կապված ցանկացած հարց չեմ սիրում, բայց ամենից շատ չեմ սիրում, երբ հարցնում են՝ ինչ կա չկա, ամեն ինչ լավ ա, հենց այդ բառերի հերթականությունը տանել չեմ կարողանում, անկեղծորեն նշել էր դերասանուհին դեռ տարիներ առաջ։